Люди вот на крышах сидят, а им никто не помогает. Вот там также люди. Дальше вот еще люди. Ռուսաստանի հարավում Կրասնոդարի երկրամասում օրերս տեղի ունեցած ջրհեղեղի հետևանքով տուժել են նաև հայեր։ Այս պահի դրությամբ մենք ունենք երկու հայկական ազգանուններով զոհերի անուններ, բայց դեռ չեն կարողանում ճշտել ոչ նրանց ծննդյան թիվը և բնակավայրի խնդիրներ, ասում են Նովոռոսիյսկ քաղաքում, քաղաքի բնակիչներ են, բայց Նովոռոսիյսկից չեն հաստատում։ Եվ բացի այդ երկու զոհից, որևէ այլ անհետ կորածի կամ որևէ այլ զոհի մասին տեղեկություններ չկան։ Այսինքն ոչ թե տեղեկություն չկա, այլ ճշտված տեղեկատվություն չկա։ Ամբողջ օրը կապ էր հաստատվում և Մոսկվայի արտակարգ իրավիճակների նախարարության, և Մոսկվայի, և Կրասնոդարի ճգնաժամային կառավարման կենտրոնների հետ, և անընդհատ ճշգրտվում էին թվերը և նաև մեր հայրենակիցների մասին տեղեկատվություն։ Հիշեցնենք, որ ավելի քան 170 մարդ է զոհվել Ռուսաստանի Կրասնոդարի երկրամասում տեղացած հորդառատ անձրևների հետևանքով առաջացած անսպասելի ջրհեղեղների պատճառով։